Որես չեմ արձականքել։ Հա։ Շատ լավ։ Շատ շնորհակալություն։ Օրտնվեք շատ։ Պանելիքյան ջան, ձեր օրտությամբ ընտանանք։ Հավատքով։ Հավատքով։ Էն կհիշեցնեք մի հատ Լաչինի եկեղեցու մեր Բերձորի եկեղեցու ճակատին գրվածը։ Հաղեցյալ լինիմ, բայց ոչ խոնարհիմ։ Սա շատ կարևոր կարգախոս է, մենք չենք խոնարհելու։ Մովսես Խորենացին ասում է, հյուսիսային ազգերի մեջ վեագույնը երբեք չի խոնարհվում։ Շնորհակալություն։ Բերձորի եկեղեցու ճակատին է գրված, եթե հիշում եք, կթաղվեմ, բայց երբեք չեմ խոնարհի։ Սա նշանաբանն է ըղել, որ ազդել է պարոն Մելիքյանի հետ ուղեկցող այլազգի ներկայացուցիչներին և բնականաբար ճշմարտությունը։ Ընդհանրապես, ժողովուրդ ջան, ներքևը մեզ ասում են, որ մոտ 1000 և ավելի հոգի մարդ կա մեզ սպասող։ Ընդհանրապես հանդիպելու բոլորի